Բարև, այսօր գյուրընկալ ենք Ֆրանսայի հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահուհի Նադիա Կորձունյանը եւ Ֆրանսիայի բժիշկ պրոֆեսոր Արսեն Մեքինյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերին ընտրելու համար։ Նախ սկսենք Սանտե Արմենիի, ասենք, առաքելությունը բացատրելով։ Երբ հիմնված է եւ ինչ նպատակներ ունի։ Բادرազմին առաջին օրերին ի վեր ֆրանսահայ բժիշկները պրոֆեսոր Արսեն Մեքինյանին, ասենք, բաժարով սկսան միանալ իրարու եւ մտածել թե ինչպես կնան օգնել Հայաստան եւ Արցախը եւ շատ արագությամբ Արսենը գրծավ գազագերբել հիմա գերեվի 300 հոգի կան աս Սանտե Արմենիին կոլեկտիվի մեջ մեծամասնությունը բժիշկ են, վերապուժ եւ պայծառ պսիխոլոգ եւ ուրիշ մարդիկներ ամենը գուզեն միանալ որբեսի աղվոր կորձ դեսնան թեպի Հայաստան եւ Արցախ օգնելու համար բادرազմի բաժարով սկիզբեն արդեն հոկտեմբերին ի վեր միսիոներ կան նորեն կամ բժիշկ կամ վերապուժներ գերտան կան բայց այն ժամանակը ուրեմն պրոֆեսոր Արսեն Մեքինյան եւ պրոֆեսոր Նոել Գարաբեդյան ստեղծեցին աս կոլեկտիվը Սանտե Արմենի, որ ոչ միայն ասենք ուրժանսի գարջ ժամանակի նպատակներ ունին, բայց այլ շատ ամբիցիո երկայն ժամանակի նպատակներ ունին, մի խոսին գարձեմանոր մասին։ Շատ լավ։ Բادرազմին ընթացքին եւ անգեյետ վիրավորներու, հաշմանդամներու եւ բادرազմեն դարբեր ցևով մինչև հոգեբանական առումով դուժածներու բարականները ինչ դասակարգումներ ունին ձեր աշխատանքներում մեջ։ Այդ պատերազմի հետո մի կարևոր հարցերն էին, որ պսիխոտրավմատիզմի իհարկե հարցը եւ rehabilitation, re-education-ի հարցը։ Այդ երկու հարցերի համար donc մենք գրուպ բժիշկների եւ պսիխոլոգների ինչ որ գրուպներ ստեղծեցին, որ իսկապես աշխատում են այդ հարցերի համար, որ տեսնեն ոնց կարող ենք շատ արագ իհարկե օգնենք, էլի։ Այդ գրուպաները ստեղ եկան, բայց ընդերից էլ Հայաստանի բժիշկների հետ աշխատեցին եւ մենք օրինակի համար օգնեցինք 10-15 պսիխոլոգ Հայաստանում, որտեղ ամբողջ Հայաստանում իրանք էլ աշխատեն։ Այդ երկու կարևոր այդ հարցերը արդեն մի քիչ շատ շաբաթ այդ հարցերով աշխատում ենք եւ re-education and rehabilitation հարցով կարևոր բանն է, որ մենք այդ ministry re-education center-ի համար պետք է իսկապես renovation անենք, որի սոլդատները ավելի ընդեղել լավ լինեն, նույն բաններ պետք է շատ արագ անենք այդ psychiatric hospital-ի renovation-ի համար։ Շատ լավ։ Բادرազմի ընթացքին ֆրանսացի բժիշկ մասնակիցներու խումբեր ժամանեցին Հայաստան եւ որքան գիտենք նաեւ Արցախ։ Ըստ իրենց եւ ըստ ցեզի դերի եւ այս դերի Հայաստանի պաստողումները ինչ են։ Կարևոր է որ ասել, որ միսիոները որ եկան, մենակ Սանտե Արմենի չէին իհարկե, միսիոները կային France gouvernement-ի հարցով avec Assistance publique des hôpitaux de Paris, այդ Ֆրանսիայի Փարիզի բժիշկներ, APHM, Մարսեի բժիշկներ եւ Lyon hospice բժիշկները։ Այդ կային որ միսիոները, այդ եթե դա բժիշկները Սանտե Արմենի բժիշկները, այդ միսիոները Ֆրանսիայի միսիոներն են։ Այդ Ֆրանսիան էլ փողը տվել, որ իրան գան, ստեղ աշխատեն, etc. Այսօր էլ մի հատ արդեն APHP միսիա կա, մի հատ միսիա մի ամիս հետո կգա։ Շատ լավ։ Իսկ ֆոսֆորային զենքի օգտագործման եւ անոր թողած հետևանքներուն առումով ինչ կարելի ասել։
Բոմբ ֆոսֆորների հարցով այդ առաջի անգամ որ ճիշտ ասած մեր բժիշկները տենց բան տեսան էլի իրանք չեն տեսել այդ որտեվ շատ տենց բան շատ չեն կարող տեսնել եւ առաջի ժամանակ մի քիչ դժվար էր էլի իմանալ ինչ պետք է իսկապես անել ինչ է ավելի լավ անել եւ այդ բոմբը ֆոսֆորները շատ տարբեր են այդ որ մենք գիտենք այդ ուրիշ բոմբերի հարցով էլի Ուրեմն Ֆրանսիայում շատ լավ էքսպերտ կար, որ military expert են, իրանց հետ մեր բժիշկները խոսեցին, իրանց experience-ը վերցրեցին, որ ինչ որ այստեղ կարողանա ուտակցել էլի։ Կարևոր է ասել, որ այդ խումբում APHP խումբի մոտ մենք երկու բժիշկներ կան, Ռոման Խոնսարի եւ Լևոն Խաչատրյան, որոնք այդ ամեն բոմբ ֆոսֆորի սոլդատների համար scientific publication արեցին էլի այդ ուրեմն շատ կարևոր է որ բոլորը մենակ Հայաստանում չէ բայց ամբողջ բոլորը տեսնեն որ այդ իսկապես այդ կա վեր այդ բոմբ ֆոսֆորների ֆոտոները կա այդ ինչ որ scientific կարևոր ժուրնալի մեջ է տեսում այդ էլ շատ կարևոր վարց է որ բոլորը տեսնեն որ այդ իսկապես բոմբի ֆոսֆորը Արցախի ժամանակին եկավ Շատ լավ։ Դիգին Կորզունյան, Ֆրանսիայի պետությունը գաչակցի Սոնտե Արմենիին եւ եթե այո Հայաստանի մեջ Ֆրանսիայի տեսփանադան հետ համագործակցություն կա։ Այո, շատ սկիզբեն ֆրանսական տեսփանը շատ կաչալերեց, հարգավ ինչպես որ ասինք ֆրանսական գարավարությունը օտանավներ խրգեց եւ ասպժիկները խրգեց, բայց սկիզբեն մենք իրենց հետ ցերկցերքի մեջ կաշխատենք, շատ գկաչալերեն Սոնտե Արմենին կոլեկտիվը, 3 հանդիպեցանք նորից տեսփանին, այսօր ժողով մգա, որ ամենքս միասին լավ աշխատենք եւ դեպի հարաճերտանք։ Շատ լավ։ Իսկ հիմա պրոթեզավորումի վերականգնողական կամ հոգեցնցումի ենթարկված բարականերու իմաստով ինչ ծրագիրներ կան։ Մենք պրոթեզի համար ուրեմն մենակ innovation պրոգրամներ ունենք, որտեղ ճիշտ ասած արդեն շատ պրոթեզի հարցերով բոլորը աշխատում են, մենք էլ դրա համար ուզեցանք ավելի more innovative պրոգրամների մեջ աշխատենք։ Այդ ինչ է, այդ bioprothese and 3D impression prothese, այդ պրոթեզները, որ impression են անում։ Դրա համար մենք շատ լավ Հայաստանում բերեցինք ֆրանսահայ ինժեներ, որոնք հիմա այստեղ ստարտափ են կարևոր, որ իսկապես այդ գործը Հայաստանում սկսեն։ Պետք է ժամանակ է դրա համար, պետք է probablement մի տարի, 2 տարի, բայց մենք հույսում ենք, որ այդ ավելի կարևոր կլինի, որ ժամանակին 2-3 տարի արված հետո, երբ որ պրոթեզները պետք կլինեն, այդ շատ կարևոր պրոթեզներ կլինեն եւ innovation and complex պրոթեզներ կարող ենք ունենալ։ Շատ լավ։ Անկամը եւս շնորհակալություն մեր հրավերին ընթերցելու համար։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ Իսկ հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալեցինք Սոնտե Արմենի խումբի նախաձեռնող անդամներ Նադիա Կորձունյանը եւ պրոֆեսոր Արսեն Մեքինյանը։ Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։